Ես առհասարակ կնշեմ, որ Ադրբեջանում հայատյացությունը ունի պետական մակարդակով խրախուսում և աջակցություն է վայելում պետական բարձրաստիճան մակարդակով։ Նաև շատ խնդրահարույց է այն, որ և բոլորս համատեղ ուժերով պետք է պայքարենք դրա դեմ, որ այդ հայատյացությունը օգտագործելով, դրա վրա պետական քաղաքականություն այն որպես օգտագործելով, իրականությանը չհամապատասխանող ռեակցիաներ են տարածվում միջազգային կազմակերպություններում, Հայաստանի վերաբերյալ եւ այլն։ Եվ մեր կարևորագույն խնդիրներից է թույլ չտալ, որպեսզի այդ կեղծիքը տարածվի։ Առավելևս իրականությունը, ես կարծում եմ, մեր կողմն է այն ինքնորոշման հետ կապված հարցերում, դաշնությունների հետ կապված, որ տեղի ունեցել թե Բաքվի ջարդերի ժամանակ, բայց եթե գանք մեր ժամանակներ արդեն, ապրիլյան պատերազմը 2016 թվականի այն օրինակներից էր, որ ակնհայտորեն ցույց տվեց այդ ատելության հետևանքները։ Առաջին պահերից սկսած մենք ունեինք դաժանություններ, դուք հիշում եք, տարեց Թալիշ գյուղում տարեց զույգը, Վարերիկ Խալափյան, Ռամզելա Վարդանյան, Արուսակ Մարուսյա Խալափյան, ովքեր դաժան վերաբերմունքի արժանացան կենդանության օրոք ականջներ էին կտրվել եւ այլն։ Մեր զինվորների գլխատումները, սրանք ակնհայտորեն ատելության հետևանքներ են։ Ավելին, հայասպանության որքան դեպքեր մենք ունենք խրախուսման, Ռամիս Աֆարովի եւ Գուրգեն կողմից 2004 թվականին Գուրգեն Մարկարյանի սպանությունը, դաժան սպանությունը ակնհայտ օրինակ էր։ Ակնհայտ օրինակ էր նաեւ, երբ պաշտպանության բանակի զինվոր Քյարամ Սլոյանը գլխատվեց, եւ եթե դուք հիշում եք, այդ գլխատված գլուխը ականջներից բռնած Ադրբեջանի զինվորը լուսանակարվում էր եւ որքան խրախճանք էր իրենց սոցիալական ցանցերում, ավելին ադրբեջանական զինված ուժերի սոցիալական ցանցերում էջում էր նույնիսկ տեղադրված այդ նկարը, եւ դրանից հետո որքան այսպես խրախուսում էր գնում, եւ ավելին, այդ մարդը, ես տեսագրությունն ունեմ, որ ներկայացել է միջազգային կառույցներին, ակնհայտ էր, ինչպես է օգտագործում ցուցադրում դա ադրբեջանական գյուղերին, եւ ամենուր ծափահարություններ են հնչում, եւ վերջում էլ նա պարգեվատրվեց ղեկավարության կողմից։ Սրանք օրինակներ են, որ ցույց են տալիս ատելության պետական մակարդակով խրախուսումը հայաստանությունը եւ հայաստանության խրախուսումը, եւ այս միջոցառումը շատ կարեւոր է, որպեսզի մենք ներկասնենք միջազգային հանրությանը մեր գործընկերների հետ համատեղ իրականությունը։ Մենք բանել նշեմ, որ մենք պատգամավորների հետ շատ ակտիվ աշխատում ենք, ես կոնկրետ Հայաստանի ազգային ժողովի պատգամավորների հետ, ովքեր ներգրաված են միջազգային կազմակերպություններում, ԵԽԽՎ, ԵԱՀԿ եւ այլն, որպեսզի ներկայացնենք ճիշտ տեղեկություններ։ Հայաստանի քաղաքացիական բնակավայրերի գնդակոծությունը եւս ատելության հետևանքներից մեկն է, որ կատարվում է այնպիսի եղանակով, այնպիսի ժամերի եւ այնպիսի թիրախներ են ընտրվում, որ հնարավորս մեծ վնաս հասցրի քաղաքացիական բնակչությանը։ Սա խոսում եմ արդեն մեր սահմանամերձ գյուղերի գնդակոծության մասին, որտեղ ունենում են։